Բարև ձեզ հարգելի բաժանորդներ եւ ալիքի հյուրեր։ Դուք գտնվում եք Կինո Մանալիքում։ Մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել ամենասպասված ֆիլմերին նվիրված մեր վիդեոշարքը։ Եթե դեռ չեք դիտել մեր նախորդ տեսանյութը, ապա հղումը կարող եք գտնել նկարագրությունների բաժնում։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել զանգակի կոճակը, որպեսզի առաջինն իմանաք մեր նոր տեսանյութերի մասին։ Իսկ մենք սկսում ենք։ Այս ֆիլմը հատկապես կհետաքրքրի մարտաֆիլմի սիրահարներին։ Ձեզանից շատերը անկասկած տեսած կլինեն Ջոն Վիկի մասին պատմող ֆիլմերից գոնե մեկը։ 2014 թվականին հանդիսատեսի դատին հանձնված ֆիլմը բավականին մեծ հաջողություն ունեցավ եւ երկրպագուների մի մեծ բանակ ձեռք բերեց։ Ջոն Վիկ, որբ մարդասպան, ում դժբախտ սիրո պատմությունը լայն արձագանք ստացավ եւ մեծ հրճակ բերեց գլխավոր դերասան Կիանո Ռիվզին։ Հսկայական եկամուտները ստիպեցին ֆիլմարտադրողներին նկարահանել ֆիլմի 4-րդ մասը։ Իդեպ նշեմ, որ Ջոն Ուիկ 3-ը ապահովեց ավելի քան 320 միլիոն դոլարի եկամուտ, որից հետո հայտարարվեց ֆիլմի 4-րդ մասի նկարահանումների մասին։ Ի սկզբանե, ֆիլմի պրեմիերան պետք է տեղի ունենար 2021 թվականի մայիսի 21-ին, սակայն կորոնավիրուսով պայմանավորված դժվարությունները ստիպեցին 1 տարով հետաձգել այն։ Հուսանք, որ ամեն բան բարեհաջող կընթանա եւ խոստացված օրը 2022 թվականի մայիսի 27-ին մենք հնարավորություն կունենանք դիտելու երկար սպասված մարտաֆիլմը։ Անդրադարձ կատարելով ֆիլմի սյուժեին, ասեմ, որ այն համարվում է Ջոն Վիկ 3-ի անմիջական շարունակությունը, թերևս սա միակ բանն է, որ հայտնի է ֆիլմի մասին։ Հավելեմ, որ ամերիկացի կինոռեժիսոր Չադ Ստահելսկին իր հարցազրույցներից մեկում ասել է, որ վերջաբանը ուրախ չի լինելու։ Դե ի՞նչ, վստահենք պրոֆեսիոնալների մտքի թռիչքին եւ հուսանք, որ նրանք այս անգամ եւս մեզ չեն հիասթափեցնի։ Եվ վերջում, որպեսի չնեղացնեմ իգական սերի ներկայացուցիչներին եւ ֆեմինիստներին, ասեմ, որ շուտով հնարավորություն կունենանք տեսնել նաեւ Կին Մարդասպանի, ով գրեթե նույն դպրոցն է անցել, ինչ Ջոնը։ Այս մասին հայտարարել է Lionsgate ընկերությունը։ Հայտնի է միայն ֆիլմի անունը եւ այն, որ աղջիկը ցանկանում է վրեժ լուծել ծնողների մահվան համար եւ սպանել մեղավորներին։ Մնացած ամեն բան անհայտ է։ Սակայն իմ համեստ կարծիքով մեծ սպասելիքներ ունենալ պետք չէ։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր նայեցին վիդեոն մինչև վերջ։ Չենք մոռանում մեկնաբանություններում գրել կարծիքներ եւ բաժանորդագրվել ալիքին, քանի որ ապագայում դեռ շատ հետաքրքիր վիդեոներ են սպասվում։